բազմաթիվ են լրատվամիջոցներում հրապարակումները, որ դավադիր իշխանությունները հաշվի առնելով, որ տեղերում գրեթե չունեն սատարում, ստիպված են իրենց հետ տանել այսպես. Անդիմադիր, իրական անդիմադիր դաշտի քարոզարշավը ես շատ դրական եմ համարում, մասնավորապես ու հատկապես պատիվ ունեմ դաշինքը ակնհայտորեն ակտիվացրել է իր աշխատանքները, թե քաղաքական օրակարգի ձևավորման տեսակետից, թե տեղերում աշխատանքի հասարակությանը ներկայացնելով այսօրվա իրավիճակի ճշգրիտ գնահատականներ և ինչը պակաս կարևոր չէ, իսկ ես կասի ավելի կարևոր է, այս փոսից, այս անդունդից դուրս գալու մեր ծրագիրը, որը հաստատեց, սա շատ սիմվոլիկ ձևով իր ստորագրությամբ հաստատեց մեր ցուցակի առաջի համար Արթուր Վանեցյանը հենց քարոզարշավի մեկնարկին։ Ակնհայտ է նաև ինձ համար, որ եթե անդիմադիր դաշտը շարունակի այսպես աշխատել, ապա հունիսի 20-ին արձանագրվելու է Նիկոլ Փաշինյանի տոտալ պարտությունը, վերահաս տոտալ պարտությունը, և շատ կարևոր է, որ իրական անդիմադիր դաշտում որևէ մի բևեր չտարվի անհատական խաղով, անձնական խաղով, ֆուտբոլից գիտենք, որ անձնական խաղը սիրուն է, դրիմբլինգը լավն է, բայց միշտ չէ, որ ավարտվում է գոլով, մեզ պետք են գոլեր, և այդ գոլերը խփելու ենք հունիսի 20-ին։ Քարոզարշավի հետ կապված ուզում եմ նաև վերադառնալով Նիկոլի Քարոզարշավին ասել, որ դա իրականում Քարոզարշավ չէ, Նիկոլի Քարոզչությունը հիշեցնում է վթարված կոյուղի, որի ջրերը թափվում են հանրապետությունով մեկ, գարշահոտ, ճղճիմ, բուրավետ ջրերը, և այդ խափանված կոյուղին դեռևս մի 8 օր շարունակելու է թունավորել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը և քաղաքական օրակարգը։ Եվ մեզ արագ պետք է բրիգադ, որը գա հունիսի 21-ից հետո այդ կոյուղին վերանորոգի, որ այլևս Հայաստանով մեկ այդ գարշահոտը չտարածվի։ Ուզում եմ խոսել նաև հայտնի մեծ աղմուկ հանած ձայնագրության մասին, ակնհայտ էր, որ նա դարձավ շատ բուրըն քննարկումների առարկա, ցավում եմ, որ ոչ բոլորը հասկացան, թե ինչի մասին էր այդ ձայնագրությունը, բայց այդ ձայնագրությունը իր նպատակին ամբողջությամբ ծառայեց, որովհետև նպատակն էր ապացուցել հետևյալ մի քանի կարևոր դրույթ։ Առաջինը, այդ ձայնագրությունը վկայում է, որ Նիկոլ Փաշինյանը մեզանից, Սերժ Սարգսյանից ստացել է շատ լավ բանակցային ժառանգություն, այնպիսի բանակցային ժառանգություն, ըստ որի անգամ այդ կապիտուլանտն է խոստովանում, որ Պուտինը և այլոք իրեն ասել են, որ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ Արցախը այլևս երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ուզում եմ հիշեցնել, որ սա է Ղարաբաղյան բանակցությունների կարևորագույն հիմնադրույթը մեր օրոք, մենք միշտ բանակցել ենք նրա մասին, թե ինչ ենք ստանալու, և մենք ստանում ենք մինչև 18 թվական ներառյալ Արցախի կարգավիճակի ճանաչման գործընթաց։ Երկրորդ կարևոր հետևությունը, որ այդ ձայնագրությունից պետք է անել, որ տգետ և տհաս վիժվածքը դիտավորյալ տապալել է այդ բանակցային ժառանգությունը, դիտավորյալ մսխել է այդ բանակցային ժառանգությունը,
Եվ սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև դրանով է բերել պատերազմ Հայաստանի եւ Արցախի գլխին։ Տապալելով կոնստրուկտիվ հայամետ բանակցային գործընթացը, զրոյացնելով դրա փաստացի հայանպաստ արդյունքները, նա բերել է պատերազմ մեր գլխին։ Այդ պատերազմը, ուզում եմ պարզապես հիշեցնել, շատերը երբեմն մոռանում են, որ սա լոկ քարոզարշավ չէ։ Այս քարոզարշավի արանքում, միջև քարոզարշավ, մեր ու ձեր նորագույն պատմության մեջ կա 5000 եռաբլրյան խորշ, կա 10000 քառակուսի կորսված հայրենիք, կան 200-ից ավել ռազմագերիներ, կան 3000-ի մոտ անհետ կորած անձինք, վերջին թիվը ըստ ռուսական ծառայության, քանի մարդ է դիմել, քանի հոգու համար։ Սա քարոզարշավ չէ, սա վշտարշավ է, որովհետև այս իրավիճակում խոսել, ճամարտակել, սեթևեթել, մարդկանց դնել չորկոտանի երկար ականջավորների տեղ անբարոյականություն է և դրանով է զբաղված գործող իշխանությունը։ Այս ձայնագրությունը նաև ապացուցեց մեկ այլ կարևոր հանգամանք, որ Նիկոլ Փաշինյանը չի դադարել լինել մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության դեմ հոգու խորքում իր մտածելակերպում դեմ աշխատող գործիչ։ Հիշեցնեմ այդ հատվածը ձայնագրության, ըստ որի նա ասում է, որ ինձ տանում էին մի ճանապարով, որի վերջը նորից ապրիլյան պատերազմն էր, փաստացի մեղադրելով Ռուսաստանին ապրիլյան պատերազմի մեջ նորից և փաստացի մեղադրելով Ռուսաստանին հնարավոր նոր պատերազմների մեջ։ Հիմա հարցս, ժողովուրդը, ձեզ թվում է Ռուսաստանի դաշնությունը այդ ձայնագրության մասին և Նիկոլ Փաշինյանի իրական վերաբերմունքի մասին իմացել է Սերժ Սարգսյանի ձայնագրությունից հրապարակված։ Կարծում եմ ոչ ոք միամիտ չէ հասկանալու համար, որ եթե մենք ստացել ենք այդ ձայնագրությունը, ապա Նիկոլ Փաշինյանի մասին նմանատիպ տոննաներով կամպրամատ հակառուսական գործունեության մասին Մոսկվան ստանում ու ստանում է առեսուր։ Հաջորդ կարևոր արձանագրումը այդ ձայնագրությունից մեզ աշխարհին ներկայացրել է մարդ, որը իրեն դրել է գժի տեղ։ Հիմա հարցս, դնում ենք մի կողմ այստեղի լայքերը, ժպիտները, որոնք ինձ համար որևէ արժեք չունեն արտաքին քաղաքականության տեսակետից, արդյոք աշխարհը մեզ լուրջ կվերաբերեր և լուրջ է վերաբերվել այս 3 տարիների ընթացքում, երբ որ տեսել է, որ հայ ժողովուրդը միամտաբար իրեն առաջնորդ է կարգել մի մարդու, ով գիժ է ձևանում և գիժ է ներկայացնում Հայաստանը աշխարհին։ Սա նույնպես արյունալի արցախյան վերջին պատերազմի պատճառներից մեկն է։ Դրա համար մեզ աշխարհը չոքնեց, դրա համար մեզ Ռուսաստանը չոքնեց, որովհետև մենք գործ ունեինք մի մարդու հետ, ով տապալելով Հայաստանի բանակցային դիրքերը, խաչ քաշելով Արցախի կարգավիճակի հարցի վրա, խափելով աշխարհի առաջնորդներին, անլուրջ ներկայացնելով մեզ ու ժողովրդին, բերեց այս պատերազմը մեր գլխին։Գլխին։
քաղաքական, տեղեկատվական նշաձողը երբեմն շատ է իջնում եւ մարդկանց ակնկալիքները այլ կարող էին լինել։ Ես չեմ զարմանում, որ Նիկոլականները հրճվանքից, որ 18 պլյուս տեսանյութ չէ, ինչպես ակնկալում էր հասարակությունը, հոգուտ իրենց են փորձում այդ ձայնագրությունը որակել, դե դա հերթական անբարոյականություն է իրենց կողմից։ Ես զարմանում եմ, որ նաև լուրջ մարդիկ ընդդիմադիր դաշտից ընկան մի պահ մոլորության մեջ և այլ կերպ էին ընկալել իրողությունները։ Մենք ասում ենք, այս մարդը մարդասպան է, հասարակության որոշ հատվածներ ասում են, ոչինչ, որ մարդասպան է, ապացուցեք, որ մարմնավաճառ է։ Քաղաքական դիսկուրսի ակնկալիքների տարբերությունը այստեղ է։ Բայց մենք քաղաքական օրակարգին շատ լուրջ ենք վերաբերվում և ուզում եմ նաև անդրադառնալ Վիժվածկի երեկվա ստերին, նա ասում էր երեկ մի քանի միտիններին, որ Արցախի կարգավիճակի հարց գոյություն չի ունեցել, որ ընդհանրապես տարածքների հանձման խնդիր է եղել եւ այլ անբարոյական ստեր։ Նիկոլա, Նիկոլ, դու անբարոյական ես։ Եվ դրա մասին վկայում են ոչ միայն իմ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ ընկալումները ու գիտելիքները, այլ նաեւ պարզապես այս երկու թուղթը։ Министерство иностранных дел Российской Федерации. Ответ российского сопредседателя Минской группы ОБСЕ, посла по особым поручениям МИД России Попова на вопрос СМИ относительно статьи премьер-министра Армении Н.В. Пашиняна «Истоки 44-дневной войны». Айс ельку эджа, որոնք հասանելի են միդի կայքում ռուսական, և որը էստեղ կատվական աղմուկի մեջ փորձում են մոռացության տալ, այս երկու էջի վրա գրված է, թե ինչպիսին է եղել բանակցային ժառանգությունը։ Այն եղել է հետևյալը. հանձնվում է 5 շրջան, ստացվում է Ղարաբաղի, Արցախի միջանկյալ կարգավիճակ, դրա մասին վկայում է հետևյալ հատվածը. Среди других отражающих интересы элементов Еревана первого этапа признание за Нагорным Карабахом прав, обеспечивающих организацию полноценной жизнедеятельности населения. Участие представителей Нагорного Карабаха в заседаниях ОБСЕ եւ այլ կազմակերպություններում, որտեղ անդամությունը պարտադիր չէր. Снятие блокады, открытие границ. Так что утверждать, что Россия предлагала вернуть 7 районов за просто так, про статус забыть и успокоиться, не соответствует действительности. А в Линасендес, երկրորդ этапом, պետք է վերադարձվեր երկու շրջան, մնացած երկու շրջանը, причем, подчеркну это особо, в увязке с определением статуса Нагорного Карабаха. Ինչքան ապուշ անբարոյական պետք է լինել, որ սեփական ժողովրդին դնել հիմարի տեղ, օբյեկտիվ իրականությունը, բազմաթիվ թղթեր այսպիսի կան, վկայություններ, ու փորձել այդ խեղճ ու կրակ ժողովրդին, որին մի մասին հավաքում են վարչական ռեսուրսով, մի մասը գուցե իրոք սիրում է դեռ այդ տականքին, մի մասին Երևանից են տանում, խափեցիր, որ երեխեքի գլուխը կերար, տականք։ Սա ապացույցներից մեկն է ընդամենը։ Ես ձեզ ուրիշ բան եմ այսօր ուզում նաև ցույց տալ, որ այս Վիժվածքների իշխանությունը մեզ շահունակել է խափել Արցախի արծով անգամ պատերազմից հետո։ Պատերազմից հետո ընդհանրապես զիջելով Հայաստանի ու Արցախի ազգային շահերը։ Այս փաստաթուղթը, որը ես կհրապարակեմ իմ Facebook-յան էջում, ուրեմն, ապրիլի 14-ին 2021 թվականի Եվրոնեստ խորհրդարանական վեաժողովի ռեզոլյուցիայի նախագիծն է, որը պետք է ընդունվեր Եվրոնեստի լիագումար նիստով, և սա ուրեմն ուղված է արևելյան գործընկերության գալիք գագաթնաժողովին։ Փաստացի սա խորհրդարանական ուղերձն է Եվրոմիության և արևելյան գործընկերության երկրների համատեղ գալիք գագաթնաժողովին։ Առաջ անցնելով ասեմ, այս թուղթը չի ընդունվել, բայց կասեմ ինչու չի ընդունվել։ Հայաստանի իշխանությունները ոչ մի կապ չունեն չընդունվելու հետ, այս դες ամբողջը կպատմեմ, որովհետև ինչպես ասում են, բրյուսելյան գեղից մարդ կա։ Ուրեմն, այս փաստաթուղթը անցել է Եվրոնեստի բյուրոյի նիստը, այսինքն բյուրոն, որտեղ կա Հայաստանի ներկայացուցիչ, այս փաստաթուղթը ընդունել է որպես նախագիծ։ Մարդիկ, ովքեր չգիտեն, թող իմանան, բյուրոյում Հայաստանի ներկայացուցիչ ունի վետոյի իրավունք
բարձրաձայնելու վետո իրավունք, որ եթե մի բան մեր սրտով չի, մենք այս բլոկ ենք անում, սա չի անցնում։ Ես 2 տարի ղեկավարել եմ Եվրոնեստը, միջև այդ Արտակն Զաքարյան ղեկավարել, միջև այդ Լուսաօքի Վահանովանյանը։ Մենք լավ գիտենք ոնց է սա աշխատում։ Հիմա հետևյալ կետն եմ ձեզ ընթերցում։ Կետ 44։ Ես հասկացաք, չէ՞, Եվրոպա արևելյան գործընկերություն, ասես բոլոր խորհրդարանների համատեղ ուղերձնա գագաթնաժողովին, ու սրան հայկական պատվիրակը բյուրոյում դեմ չի եղել, վետո չի դրել։ Ուրեմն նայեք, կոչ ենք անում ու անգլերենից եմ թարգմանում, միջազգային հասարակությանը, հանրությանը, ինչպես նաև ազգային խորհրդարաններին, Եվրոպական միության և արևելյան գործընկերության երկրների դատապարտել գործողությունները և հասարակական ուղերձները, որոնք որ պարունակում են ատելություն, նորմալա, էքստրեմիզմ, նորմալա, և ռևանշիզմ։ Հայկական պատվիրակության թեթև ձեռքով Եվրոպական խորհրդարանի այս հսկայական քաղաքական կառույցի 44-րդ կետի ուղերձի ուզում էին դատապարտել ռևանշիզմը հետ կոնֆլիկտային սիտուացիաներում։ Ժողովուրդ ջան, կա մի քանի կոնֆլիկտ, չէ՞, Աբխազիա, Օսեթիա, Մերզնեստր, Ղրիմ և այլն, և մենք, որտեղ կա հետ կոնֆլիկտային ռևանշիզմ։ Այդ ռևանշիզմ բառովը Մեյդան բերե, ադրբեջանցիկ ու Նիկոլը, ադրբեջանցիկ ու Լենա Նազարյանները, ադրբեջանցիկ ու մնացած թափթփուկները, այսինքն նրանք ուզում էին մեր բերանը Եվրոպայով փակել, մեր ժողովրդի բերանը, քաղաքական ընդդիմության բերանը, այս ռեզոլյուցիան ընդունելով, ասելով Եվրոպան դատապարտում է ռևանշիզմը։ Խի հարցը լուծվել է, որստեղ գրել եք պոստկոնֆլիկտային սիտուացիաներում։ Էս հլը վերջը չի, էս հլը վերջը չի։ Կետ 64, էս Եվրոնեստը ինչ ասում։ Ասում է, որ մենք, Եվրոնեստը, վերը հաստատում է իր ամբողջական աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագաներին և ԵԱՀԿ-ի գործող ղեկավարի ներկայացուցիչին, լավա, սկիզբը լավա։ Ինչի մեջ, նրանց ջանքերի մեջ, էլի հուսադրողը, վստահության միջոցներ ձեռնարկելու, այսինքն Մինսկի խմբի համանախագաների, Մինսկի խմբի գործունեության դերակատարությունը այս թղթով բերվել է մի դաշտ, որտեղ ոչ թե բանակցային գործընթաց, ոչ թե կարգավիճակի որոշում, այլ ընդամենը Մինսկի խմբի մանդատը վերաձևակերպելու քաղաքական ուղերձը սա։ Այսինքն դուք ընդամենը իրավիճակը հսկեք, վստահության մտնոլորտ լինի, վսո կոնֆլիկտ չկա, ու սա այս ամբողջ թղթին համաձայնություն ա տվել, բլոկ չի արել, վետո չի դրել հայկական պատվիրակությունը։ Հիմա ձեզ ասեմ, խի սա չի ընդունվել։ Սա չի ընդունվել, որովհետև Եվրոպական խորհրդարանում սոցիալ-դեմոկրատների խմբակցությունը այլ պատճառներով, ոչ իմ թվարկած, եւ էլի մի շարք խմբակցություններ բլոկ են արել այս ռեզոլյուցիան, և սրա մասին կա տեսահապացույց Եվրոնեստի պլենարնիստին, որտեղ սոցիալ-դեմոկրատներից մի դեպուտատ, շատ ձեզ գրուզիչ չանեմ, Մարինա Կալյուրանդե Էստոնիայից, ասում է, որ այս թուղթը չենք ընդունելու, բայց ոչ թե այս կետերի համար, ընդհանրապես ափալ-թափալ սարկած թուղթը։ Այս երկու ռումբով ապրիլին իշխանությունները դեռ իշխանություն են, իբր Հայաստան ու Արցախ են ներկայացնում, ու սենց պրապուսկատներ, սա պրապուսկատ չի, սա դավաճանություն է, սա դավաճանություն է։ Ու այսպիսի թղթեր, ես ձեզ վստահեցնեմ, ծլելու են դեռ շատ, շատ են ծլելու, սա պարզապես իմ աղբյուրներն են, մեր աղբյուրներն են հիմա փոխանցել։